Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու եւ համակիրներ հավաքագրելու պայմանով Տավուշի մարզի մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Դա ինչ կապիկություն անեմ, հավայ հորս, այ ուզում եմ ես էլ նեղվեմ, էլի։ Yani ես իրան համոզել եմ, ես հիշում եմ այդ բանը, որ ինքն երեկ է ոտերս ընկե, ինձ է մի ձև գրանցի, ես է փող աշխատեմ, ֆլան ֆստան։ Հորս արե։ Հա, բա ոնց է։ Բա դու այդ որ նրանց տեղավորում ես, նրանց փող ունես։ Ինչ։ Որ ում որ տեղավորում ես, փող ունես նրանց։ Արա, ես դուրս եմ եկել արդեն այդ օֆիսից, ապա ես նրանց լավը։ Խի։ Աբա փող էր ես հորոսավ անրեխու պես այ ախպեր ամեն ամիս ասում ենք կբրցացնենք, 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 ու չբրցացրին ախպեր, հորոսով ես ասի, սիկել գնացի Բարգավաճ էլի։ Հա, հա։ Բայց չէ որ հիմա մարդ ես տանում քեզ դրա համար փող են տանում։ Դե չափ ա դրած, որ ամիսը մի 20 հոգի տանել դեմ, գոգիր, ու ամիսը 150,000 դրամ։ Հիմի լա մի րոպե, որ ես երկու տեղը գրանցված եմ, չի երևի։ Չէ, դու աշխատող չես, ես յանի աշխատում եմ, ես յանի կուպես ենա մարդիկ եմ ճարում, տանում, բանանում։ Պրոստը ոնց երևա որ դա։ Հա։ Հիմի կեմ մեզ բռնեն տան։ Բայրեք փող չտվին։ Դե տվին, բայց եմ ասում, բայց երբ եմ որ երբ էլ որ ապրի, ասել եմ, կարոչի տուր, ասում էր մինչև թիվը չտաս, հորս աս փող չեմ տա, դա։ Հա, այսա մի հոգի է իմ կողմից։ Ասի հորս արև տուր։ Մի հոգի իմ կողմից։ Պլանի փողը առանձին կպահես ապեր։ Այդ հարփա ձեզ զարթնի։ Հա, արա։ Ճայ Դեպի պետք են ձեռի ձեզ զարթնի։ Ապրես, արա, այ երկու ուղիղն եմ սիրեմ, արա։ 20 մանեթը դոնե կդնեմ։ Արա, դոշտանն ա զանգում հորս։ Չէ, արա, ինչ 20 մանեթ, հորս արև մերը։ Այդ գիտես ինձ ձև դեմ խաբսի տա, որ մի հատ 15 պոկ եմ են կողմ դնեմ։ Սա սեմեյնի հաշվարկ է, հորս արև։ Դու ասա, որ մամ ջան, տղեկին աբի շատ բան ունեմ արած։ Պարապես եմ վլո հետ մի հատ խոսա էլի արա այն քանակ դեմ տղ խայտառակ վիճակ ա հորս արև։ Մանեթ ապես եմ։ Ոնց դու արդեն գինն ասել է իր արա։ Էգ ես քուսախ փողերը փակվել եմ։ Քանակ դեմ տա ոտիս եմ գցե չեմ կարում ապրել։ Այս բանը, այս թազա որդի որ գնացել եմ։ Արա, այս ինչ ձև ես խառնել իրար սա, արա։ Չէ, точно սա գցած գնեմ, պրոստը, պրոստը արդեն ինչ աշխատել եմ վեր եմ տալ, է, ջոգի։ Էվի պայման կա, ապե, եթե այսօր եկու, էլ вообще երեք բան ասեն ջոգի, այս թիվը չտամ, որ չենք շարունակեմ, հիմի պուճուրը թիվ, արա, բայց չեմ կարող, մարդ չկա, ապե։ Ինչքան ա որ։ 10 հոգուց դու 5-ը կլես։ Տխուր վիճակ ես։ Ուրեմն 5-ն էլ չկան, всё։ Դե արդեն եկա вообще, բայց դա Դե, բա որ բա որ մի 200, 225 վեր է։ Մեր ձևով շտաբները միշտ կա, ինչ ես։ Որը։ Մեր ձևով շտաբները միշտ կա։ Ապեր դե դե չէ, չկան, դե ես դուրս եմ եկել։ Իրոք դուրս ես եկել։ Մեկ էլ բան եմ, ուրիշ եմ, բայց չես։ Չաս չվատացնես, չասես ԲՀԿ ես մտը։ Իհարկե։ Բախին գայս դուրս եկա ԲՀԿ, տա ԲՀԿ շատ է տալի։ Գիշեր ապե, հա։ ԲՀԿ ինչքան է տալի։ Դվայնոյ։ Հա։ Արա դե քումը լիշ բը գործը լիշ։ Լիշ քաղաքական ուղղվածություն։ Հա, մեր։ Ես քեզ ասաղամ։ Հա։ Խի Ես գլի։ Արխային փողովել եմ գալու։ Է, բարո։ Հիմա են եկել եմ շտապ։ Հա։ Ես հոր սարև հենց գիտես, քուչեքին ես մինչև եմ անում, րոպեն մեկ զանգում է չեմ գալիս։ Այս մեր մոտ են տալի։ Հա։ Հա։ Մեր մոտ են տալի։ Հա, դա մամ քնում ես։ Հա, հա, հա։ Դեպքի առթիվ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։